Եթե հիշում եք, երեք Մոսկվայում, իհարկե մեկ այդ մասին ավելի մանրամասն խոսենք, Պուտինի հետ խոսակցության ժամանակ սա նշեց, որ Հայաստանում չեն կարող լինել մարդիկ, որոնք ռուսական ազնագիր ունեն, չեն կարող։ Ինքը խոսում էր նույն Նիկոլ Փաշինյանը Արմեն Սարգսյանի բրիտանական ռուսական ազնագիր ունենալու մասին, միչև Արմեն Սարգսյանին իր մոտ կնշանակեին նախագահ։ Միչև դա է։ Բայց այտենց եղավ պայմանավորվածությունը, որ պետքա Նիկոլ Փաշինյանը դառնա վարչապետ, բայց Արմեն Սարգսյանը պետքա շարունակի նախագահ մնալ։ Ինչ կարևոր է, որ երկրի քաղաքացի է։ Եվ Նիկոլ Փաշինյանը միանգամից մոռացավ այն խնդիրների մասին, որոնք խոսում էր Պուտինի մոտ։ Որը դրանից առաջ ինչն էր անդադ բարձրացնում։ Եվ մենակ սա չէ։ Սրանից հետո վերցրեց նշանակեց իր մոտ մյուս Ռուսաստանի քաղաքացու։ Վարշակայություններին։ Այն էլ ոչ ավել ոչ պակաս պաշտպանության նախարար։ Հետո դեսպան։ Հա, բայց երեք Մոսկվայում ասում է չի կարող Ռուսաստանի քաղաքացին Հայաստանում քվեարկել։ Կամ պաշտոնում ունենալ, չի կարող։ Դե մոռացավ ասել, որ բացառություն, հա, շատ կոնկրետ գործակալների։ Ես չգիտեմ, ինքը ինչ էր մտածում այդ ասելուց առաջ, կամ ինքը որքանով է վստահ իր վրա, որ ինքը կարող է Պուտինին ասի ոչ, ու դա փորձի հիմնավորել, ու եթե մենք այն վարչապետը ունենայինք, որ Պուտինին կարողանար ասել ոչ, հա։ Լինելու է, բայց դա Նիկոլ Փաշինյանը չի, որովհետև Նիկոլ Փաշինյանը ոտքից գլուխ կախված է Պուտինից եւ ոչ միայն Պուտինից, հա։ Իրան թվում է Թրամփն է իրան պահելու, Ալիևը Էրդողանն է իրան պահելու։ Բան չմնաց, երկու ամիս է մնացել։ Կտեսնենք, բայց այն հանգամանքը, որ կրկին ստեց եւ խնդրեմ Ռուսաստանի քաղաքացիները ոչ միայն քվեարկել են, այլ զբաղեցել են պաշտպանության նախարարության եւ Ռուսաստանում դեսպանի պաշտոններ եւ նախագահի պաշտոններ։ Տեսեք, Մոսկվայում նվաստանալուց հետո Փաշինյան Նիկոլի ինչ ասեմ, վերակենդանացումը Հայաստանում։ Ինչի վերակենդանացում, որտեղ դրսում այլ նախագահների այլ մարդկանց մոտ ինքը դառնում ավակի այն Պանիկովսկու ասածը հիշում եք Շուրայի ասած ասում է չէ Բենդերն էր ասում Շուրա դուք ողորմելի չին արածեք Պանիկովսկին ասում է Շուրայի ճիշտ Շուրա դուք ողորմելի չին արածեք եւ այսպես Պուտինի մոտ ողորմելի չին արած ներկայացող Փաշինյան Նիկոլը վերադարձել է Հայաստան եւ անճանաչելի է դարձել։ Սա Հայաստանի Հանրապետության վարչապետն է։ Որը դասիրակություն չի տեսել, ինքը չգիտի դա ինչ բան է, եւ ոչ միայն դասիրակություն չի տեսել, ինքը ոչ մի բան չի տեսել կյանքում։ Տեսել է մենակ մի բան, հասկացել է մենակ մի բան, որ ինքը միակ գործիք ունի, միակ, որով առանձնացել է եւ շրջապատում բոլորից։ Դա ստորության ընդունակությունը, ընդ որում ստորություն առանց սահմանների։ Եվ այս դասիրակը այս իր բնականից ունեցած այս ունակությունների շնորհիվ հասավ վարչապետի պաշտոնում, բայց դա որ պետք է թաքցնես։ Դասիրակությունն էս մի բան է, որ չես կարող թաքցնել։ Երկար հնարավոր չի թաքցնել։ Եվ 8-րդ տարում մարտավարչապետության հասկացել է մի բան։ Մեկը բոլորը գիտեն արդեն։ Ով է ինքը։ Ինչ իմաստ ունի թաքցնել։ Կարելի է լրագրողին ասել դու հատուկ պատկում ես, որ ՊՊՑ-ի տղաները վարարույթ անցնեին։ Կնոջն է ասում դա։ Եվ ինքը որոշել է ով իրավունք ունի խոսալ, ով չէ, այն պարագայում, երբ որ երեք ինքը Պանիկովսկու բառերով ասած մի ողորմելի չնչին արածեր Վլադիմիր Պուտինի առաջին ստաց։ Բայց դե կնոջ հանդեպ հասկանում եք էլ։ Սա ոչ միայն դասիրակության պակասն է, սա ավելի շատ բան ասող բան է, բայց հիմա դա մասին չեմ ուզում խոսել։ Դիտավորյալ ձեր աջակիցներին ուղարկում եք, որպեսզի հարբած աջակիցների, որոնք մայրաթորի բակում երեզմաններ են տնորում, որ ինձ հարված են, որ տեսախցիկների առաջ հարված են եւ պատասխանատվության չենթարկվում են։ Ձեր պատասխանից պարտացա, որ դուք եք ասում անել։ Թող ուրեմն վերագրել
ուրեմն ասում եմ, որ դուք դիտավորյալ պարտում եք գետնին, որպեսզի ՊՊՑ աշխատանք 18 թվականին դուք եք պարկում, որպեսզի ավտոբուսները ձեր վրայով անցնեն։ Ինչ լավ էր։ 18 թվականին դու էիր պարկում, որ ավտոբուսները վրա տանցնեին։ Տեսեք հիմա ինչի է պարկել, ինքը արդարացում ունի բացվում։ պարտում են եւ հայտարարում են, որ պարտում են, դուք էլ Բա ինքը պարկում է եւ հայտարարում են, որ պարկում է։ Այդտեղ է տարբերությունը։ Այդտեղ է տարբերությունը եւ այս դեմքով, այս որակով պետք է ասել։ Ես վաղուց ասել եմ, ամեն օր պատրաստ եմ կրկնելու, որ սա նորմալ ընդունելու համար, սա աջակցելու համար պետք է որակապես, բարոյապես, հոգեբանորեն դու լինես նույն մակարդակի վրա, նույն որակների մեջ, նույն հաճախականության մեջ։ Ու վաղուց ասել եմ, որ իմ կարծիքով սրան լսել, սրան աջակցելը քաղաքականության հետ, ոչ մի ընդհանուր պատճառ։ Այդ ամեն ինչը գտնվում է զուտ բարոյական սահմաններում, բարոյական չափանիշների վրա։ համարտադրություն ունեցեք։ Ես չեմ, որովհետև ես չեմ պարկում, հիմա Լավ, մելսենք անին։ Բարև ձեզ հարգելի հետևորդներ, քանի որ շատ զանգեր եւ նամակներ եմ ստանում, միանգամից ասեմ, որ լավ եմ։ Ինչ վերաբերում է Նիկոլ Փաշինյանի հետ ճեպազրույցի ընթացքում Փաշինյանի խոսույթին, ինձ վիրավորելու փորձերին, ապա նշեմ, որ սա ինձ համար նորություն չէր, առաջին անգամ չէր, որ Փաշինյանը փորձում էր այսպիսի վարքագիծ դրսևորել։ Ինչ եմ ասել ես, ընդհանրապես Փաշինյանին հիշեցրել եմ, որ երբ խոսում է լրագրողների անվտանգության մասին, ապա հիշի, որ օրինակ ես երկու քրեական գործով որպես տուժող եմ ճանաչվել եւ երկու քրեական գործով էլ մեղադրյալ չկա։ Պարզ տեսանյութերում քիչ առաջ էլ հրապարակեցի, նորից հրապարակեցի։ Պարզ տեսանյութերում երևում է, թե ովքեր են ինձ հարվածել եւ ինչպիսի խոսույթ են այնտեղ իրենք Մի խոսքով, բայց քանի որ դա իր կողմից են հարվածել եւ ում որ հարվածել են, դա լրագրողը, որ իրեն անհարմար վիճակների մեջ է դնում, քրական գործ պարտադիր չի լինի, ընդհանրապես։ Հարվածել է։